Պրոկտոլոգիական պաթոլոգիաների երիտասարդանում ինչպես են ավանդական բուժման մեթոդները նպաստում պրոկտոլոգիական հիվանդությունների խորացմանը, կամ ինչպես պետք է անի համար նախատեսված թուղթը կարող է նպաստել պրոկտոլոգիական պաթոլոգիայի զարգացմանը, այս եւ այլ հարցերի շուրջ զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի վիրաբույժ պրոկտոլոգ Ռաֆայել Ռևազյանի հետ, ով նախ հիշեցրեց, թե ինչ ասել է պրոկտոլոգիական խնդիր եւ ովքեր են ռիսկի խմբում։ Նախ եկեք երկու բառով ասեմ, ինչա պրակտոլոգիան, հա, որպես այդպեսին պրակտոլոգիան շատերը չգիտեն, թե այդ մասնագիտությունը ինչա, շատերը խառնում են նաև ուրոլոգիայի հետ։ Պրակտոլոգիան ինքը ուղղաղական եւ շեքի շրջանի հիվանդություններով զբաղվող մասնագետներն են, այսինքն ուղղաղական հեմորոյը բոլորիս հայտնի ամենաշատ տարածված հիվանդությունն է, որպես այդպեսին պրակտոլոգիայում հետանցքային ուղուճակերը, շեքի շրջանի թարախակալումները, ոչկի կիստաները, ժողովրդի ասած եւ այլն, հա։ Տեսեք, պրակտոլոգիայում առհասարակ կոնկրետ ուղղաղեկում, երբ որ պացիենտներ ունենում են գանգատներ, իրանք իրար շատ նման է լինում, ինչի՞, որովհետև տարածքը որպես այդպեսին, քանի որ փոքր է, գանգատները շատ իրար նման են լինում, եւ պացիենտներ կան անգամ խառնումել են, հա, ցավը մռմռոցի հետ, այրոցի հետ, մյուսի հետ եւ այլնի հետ, հա։ Այստեղ գլխավորը ի՞նչն է, եթե մարդը ունենում է գանգատ, ցանկացած գանգատ հետանցքի շրջանում, դրա մեջ մտնում է քորը, այրոցը, մռմռոցը, արունը, ամենակարևորը, ցավը եւ այլն, լյուբոյ դիսկոմֆորտ եթե լինում է, բայց պետք է մարդը գնա դիմի մասնագետի։ Ինչի՞, որովհետև այստեղ խնդիրները ինքը շատերը կան, որ զանգում են, այն հայավարի զանգում են, ասում են՝ «Ջիջան, մի քիչ ցավում է, էլի, մի բան կասես, անեմ»։ Ախր այդ ցավը այնքան տարբեր բաներին է բնորոշ, հա, որ դու չես կարա ասես, «Էս մի հատ դեղը օգտագործի, մի հատ ոսկի մոմիկ, ես մի հատ էջում տես նյութ ունեմ, ոսկի մոմիկը հենց գոճվում»։ Չկա մի ոսկի մոմիկ, որը որ օգտագործես ու ասես, «Էս սա դիր, քո բոլոր խնդիրները կլուծվի», որովհետև բոլոր հիվանդությունները ունեն տարբեր բուժումներ վապերվող, եւ ամենակարևորը, ամեն հիվանդություն ունի նաեւ տարբեր աստիճաններ, եւ հետեւաբար ամեն աստիճանը ունի իր տարբեր բուժումները։ Կա դեղորայքները տարբեր են, սկսենք դրանից, մոմիկներ, քսուկներ, գելեր, խմելու տաբլետկաներ էլ գոյություն ունի մեր մոտ, հա, այսինքն ինքը չի լինում մեկ բան, այդ ամենակարևորը։ Ինչ գանգատներ, գանգատները ոնց նշեցի, հիմնականում պացիենտները նշում են արուն, հա, երբ որ լինում է, կամ հակառակը ասում են՝ արուն չունեմ, բայց ունեմ ինչ-որ ուրիշ խնդիր, ուրեմն դա ձերը չի, թե ձերն է։ Եթե ուղղաղիկի հետ կապված դիսկոմֆորտը գանգատ է, всё, ուրեմն դա մերն է, ու պետքա ի սկզբանե գնալ, որովհետև չգնալը արդեն բերում է խիստ բարդությունների։ Դոկտոր, իսկ ժառանգական նախատրամադրվածությունը պրակտոլոգիական պաթոլոգիաների դեպքում ինչ տոկոս է կազմում, եւ մասնավորապես որ պաթոլոգիաների դեպքում է։ Տեսեք, ժառանգականը ինքը որպես այդպեսին կան տարբեր հիվանդություններ, որ ըստ գրականության գրվում է ժառանգական ֆակտորը, բայց եթե իմ անձնական կարծիքն ենք ուզում լսենք, ասենց ասեմ, եթե մարդը լավ հետևում է, ժառանգական ինչ էլ ունենա, այդ հատվածի մասին է իհարկե խոսքը, խնդիրները հիմնականում կարելի է լուծել դեղորայքային բուժումով, եթե ոչ հասնել, չհասնել վիրահատականի, հա, այսինքն ինքը ստեղ պետք է հասկանալ պատճառները, պատճառները դա հեմոդինամիկ խանգարումն է, օրինակ թուփքի ժամանակ նստակյաց կյանքը, առհասարակ եկեք սենց մի հատ սխբան ասեմ, հա, սենց նախադասություն, որը որ պրակտալոգիստի բոլոր հիվանդությունների ժամանակ որ համարվում է նախադրամադրող պայման, նստակյաց կյանք, սննդակարգի խանգարումն է, դրա մեջ մտնում է գծուտը, թուխ, որովաստ ապակած ապխտած գազավորված, ալկոհոլ, չգիտեմ, տոմատ, կեչուպ, մայոնեզ եւ այլն, այս sense բաները, նստակյաց կյանքը, ծնդաբերությունը, հղիությունը, անտիբիոտիկների երկարատև կիրառումը, օրինակ հիմա փարկածով որ մի փոքր դա ավելի կրճատվելա, բայց մարդիկ կան, որ մի հատ փրշում էին, գնում էին անտիբիոտիկ էին խմում, պրոստա, կամ դաժե ինքն է չի փրշտացել, կողքը մեկը փրշտացել է, ասում են՝ «Դավսյակի խմեմ, որ չի հիվանդանա մի 3 օր», հա, այսինքն էս անտիբիոտիկը ինչ անում, ինքը ստամոքսաղիքային տրակտը միկրոֆլորայի խանգարում է բերում, դրա հետևանքով առաջանում է նաև լիքը խնդիրներ, գոյություն ունի անտիբիոտիկ կախյալ լուծ եւ այլն, հա, այս լուծն էլ է խնդիր, փորկապությունը, լուծը, ոնց որ արդեն ասեցի, պատճառները իրա տարբեր են, այսինքն այս բոլոր նախադրամադրող պայմանները կարա բերի տարբեր խնդիրների առաջացման պրակտոլոգիայում առհասարակ, հա, այսինքն նույն հեմորոյը, ճակը,
պարապրոկտիտները, խուղակները, բորբոքումները եւ այլն։ Այսինքն, եթե այս ամեն ինչը պահեն, հա, պացիենտը կարողանա պահի, իր ամոթ խնդիրների առաջացման հավանականությունը կրճատվի։ Այստեղ ամենամեծ դերը տանում է զուգահանի թուղթը, որը որ ես միշտ իմ պացիենտներին նշում եմ, որ զուգահանի թուղթը օգտագործեմ, որովհետեւ դրա հետևանքով առաջանում է լիքը խնդիրներ։ Դա ամենալավ լուծումը դրա գոլջերով լվացումն է։ Ամենակարևոր ու կաբանը։ Շատերը ասում են, դե ոնց կլինի գործի տեղը, ասում են, այտենց ոնց լվանամ գործի տեղը, ասում եմ խմելու, ահա, այս շշը, վերցնում ես, գնում ես, հիմա ով է իմանում, դու դա խմելու ես, թե ինչ ես անելու, լվացի, դրանից հետո շիշը գցի մի կողմի վրա, գնա քո գործին էլի շարունակի։ Ինքը իրականում շատ կարևոր ֆակտոր է, որովհետև զուգահանի թուղթը ինքը բերում է մեխանիկական վնասման ամեն օգտագործման ժամանակ, հա, եւ տարբեր հիվանդություններ առաջանում ու ամենաշատը առաջանում է նաեւ հետանցքի շրջանի, պերիանալ շրջանի քորը։ Դոկտոր, իսկ որքանով է երիտասարդացել այսօր Հայաստանի Հանրապետությունում պրակտոլոգիական պաթոլոգիաները եւ ինչով եք պայմանավորում։ Ահավոր աշատացել է, եթե գրականությունը ժամանակին տալիս էր բավականին մեծ տարիք, որ հիմնականում այդ շրջանում արտահայտվում, այսինքն 45 եւ ավելի մեծերում արտահայտվում, այսօր բացառությամբ կոնկրետ ին պացիենտների մեծ մասը դա 20-ից 35 տարեկանն են։ Ну դա նաև պայմանավորված է երևի իմ տարիքից, որ ավելի իմ շրջապատնակոպիտ ասած գալիս, բայց այստեղ երիտասարդներին ինչի ավելացել, որտեվ բոլորը նստած են։ IT ոլորտը նստած է, որ այսօր բոլորը գնում են IT ոլորտի վրա։ Չգիտեմ, օրինակի համար, նստակյաց կյանքը, վարորդներինը նստակյաց է, օֆիսայինը նստակյաց է, բանկը նստակյաց է, բոլորը նստած են։ Այսօր քայլող մարդիկ շատ քիչ կան քաղաքում, հա։ Ուրել որ տեղափոխվում են այդ բեկետ, քիչ են քայլում, տրանսպորտով են գնում կամ մեքենայով են, հա, գնում։ Նստակյաց կյանքի ինքը ամենալուրջ խնդիրներից է մեկը, երկրորդը սնունդը։ Եթե ժամանակին օրինակ այտենց բանկա չէ, որ ասում են դե մեր պապերը երկար են ապրել իրանք լավին, որտեվ իրանք նորմալ ուտելիք էին ուտում, հիմիկվա սնունդները չէին ուտում, հա։ Հիմիկվա սնունդները ինչա, ֆաստ ֆուդն է ամենաշատը։ Բոլորը ֆաստ ֆուդի վրա են տունով այսօր ջրալի ճաշուտում, գրեթե ոչ մեկ։ Ну կամ բաբշե առհասարակ տուն ուտողները քչացել են, հա, բոլորը ուտում են դուրսը, պատվիրում են, չգիտեմ, ինչ որ հոտդոգա, չիզբուրգերա, մյուսնա, մյուսնա, այսինքն այս սնունդը ինքը շատ կարևոր է, որովհետև սնունդի մեջ, այդ ֆաստֆուդի մեջ ոչ վիտամին կա, ոչ մի բան, то есть ինքը վատից բացի լավ բան չունի։ Դոկտոր, ուզում եմ նաև խոսենք ավանդական բուժման մեթոդների մասին, թե ինչ անդառնալի հետևանքներ կարող են թողնել, մասնավորապես պրակտոլոգիական պաթոլոգիաների դեպքում ավանդական բուժումը տատիկ պապիկի, այսպես ասած, խորհրդով բուժում։ Տեսեք, ես միշտ այսպես եմ ասում, ընդհանրապես բուսական բուժմանը ես ահավոր կողմ եմ եւ ահավոր շատ կիրառում եմ, հա։ Ամենահայտնի բուժումը բուսական, դա մեղրամոմի բուժումն է, որին որ ես ահավոր կողմ եմ եւ ինքս ես իմ պացիենտներին պարտադիր նշանակում եմ դա, բայց ստեղ գոյություն ունի sense բան, եթե մեղրամոմը ես գիտեմ ու մոտ եմ կոնկրետ ասում, որ սարկում է ու իրոք լավ որակի է սարկում, բայց երբ որ մարդը ինքնուրույն նստում է կամ ինտերնետում մտնում է, օքեյ, Google-ում կամ Yandex-ում գրում է, գտնում է ինչ որ հիմար բուժումներ, օրինակ վարունգով բուժումը, դա աբսուրդություն է, բայց դա ոչ էլ որս կա ու հանդիպում է ինքը։ То есть ես այդ անդած այս դրա մասին խոսում եմ, մարկաս թվում է երևի այդ մի դեպք ա եղել, բայց ինքը բավականին շատ է, ուրիշով վարունգն է սովորական չպետք լինի, այն թթու դնելու վարունգից պետք լինի, այն որ փոքրես էս բաներով, պուտիկներով է։ Վարունգով բուժում են, 40 հատ գիլասի կորիզեն կուլ տալի, բանանով բուժում են, ոչ մի սնունդը, որը պետք է ուտեն, ուրիշ բան են անում այդ սնունդը։ То есть այդ գլխավորը նա է, բուսաբուժությունը ինքը ընտիր բան է իրականում, իր արդյունքում այսօրվա մեջ տա տեղին օգտարարելու, տեղին տեղ հենց պետք է ճիշտ լինի։ Դեղորայքը, որը որ մենք ստացել ենք, հա, մենք չէ, ֆարմ կամպանիաները արդյունքում որ ստանում են այդ դեղերը, ստացել են ժամանակին, չգիտեմ, եզան լեզույով ա աղել, չիչխանով ա աղել, մյուսով ա աղել, դրա հիման վրա են եկել հասել այդ դեղերին, հա։ Բայց հիմա դա մշակվել է, ստացվել է դեղի տեսքով, մոմիկի տեսքով եւ այլն։ Մի օգի զանգել է, ասում է ալոե եմ օգտագործում, ասում է շատ լավ է սանում, բարձրում է այդ բանը վրայի չել հանել, հենց տես կտրել է ու օգտագործել է։ То есть ալոեն ինքը հրաշալի բան է, ինքը ընդիր ունի ռեգեներատիվ էֆեկտ ունի, ընդիր է բան, բայց կա դրա դեղորայքի տեսակը, որը որ իր ճիշտ չափականակով օգտագործում ես, բաղադրությունով օգտագործում ես, անցել է սերտիֆիկացում, որը օգտագործում ես, ես տալիս է անտիր էֆեկտ, հա։ Պապական տատական բուժումները դա իհարկե մինչև որս ցավոք հլը կա ու օգտագործում են շատ, որը բերում է միանշանակ 99% դեպքերում բարդությունների, հա, то есть այն 1%-ը պրոստը կարող է բլստա։
Բժշկությունը այդ տենց հեշտ բան չի էլի, որ մեկին գումարած մեկ տենց միշտ հավասար է երկուսի ու ինչ օգտագործեն արդյունք հետևանք կարա չբերի։ Իրա բարդություններն է ամենակարևոր, ենթադրում եմ մյուսը բարդությունն է, հա, հարցնում ինչ կարա լինի դրա հետևանքով։ Լինում է շատ լուրջ խնդիրներ։ Ամենաառաջինը օրինակի համար աուրնահոսությունը, հա, հեմորոյի ժամանակ ինքը կա ուժեղ աուրնահոսություն, կարա լինի աուրնահոսություն եւ ուժեղ սուր եւ քրոնիկ։ Հիմա տեսեք, երբ որ երկարատև մարդ ունենում աուրնահոսություն, ինքը խնդիրը բերում է անեմիայի, այսինքն սակավարունության, որը որ մարդկանց մոտ առաջացնում է ունեցել են պացիենտ վերջերս, ում հեմոգլոբինը 28 էր։ Դա կրիտիկական թիվ է, այսինքն այդ մարդը որ եկել էր, ձեր պատի գույնի սպիտակ էր, մի քիչ ավելի ջերմակ էր արդեն, այդ մարդը իրավոտով եկել էր, ինքը տարիներով արունա կորցրի, ասում է, ես մի ինձ ինձ հիշում եմ, ինձ 25 տարի արունը գնում է, հիմա վերջերս շատացել է, արդեն մի քիչ լավ չեմ զգում, լավ չզգալով այն այդ մարդը հատի վեր ոտի վրա կանգնում, ու կանգնածը ճոճվում էր, այսինքն դա արդեն բերում է կյանքի հետ անհամատեղելի վիճակա, վիճակի կարա մինչև հասնի ռեանիմացիայի, то есть կոնկրետ այդ մարդը ռեանիմացիոն պացիենտ էր, արդեն ու տենց էլ արվեց, ուղարկեցի անպատասխան բան, բաժամունք ու տեղ ռեանիմացիա տեղափոխեցին իրան։ Բարդությունները շատ է, հատկապես ավանդական բուժումներից հետո ունեցել եմ դեպք, նաև որ անենց բուժումեր արել, որ բերել էր արյան վարակի, հա, այսինքն ստեղ խնդիրը նրանում է, որ ոչ թե դուք այդ պահին ինչ որ չի օգնում այդ բուժումը, այլ կարա ինքը բերի լուրջ հետևանքի կամ աստված երուպայի բոլորից մեկ-մեկ կարա լինի նաև անդառնալի հետևանքի, то есть այդ այս այ պրոբլեմը, ոչ թե դու չես կարողանում քեզ բուժել, այլ դու բերում ես էլ ավելի լուրջ խնդիրի, որը որ բուժելն է դժվար լինելու։ Մի շատ պաթոլոգիա։ Հա, աուրնահոսություններն դրա մեջ մտնում, ինֆեկցիաներն է մտնում, մեր մոտ ցավոք այս հատվածում ինֆեկցիայի անցումը բավականին շատ է լինում, այդ պարապրոկցիտ կոչվածն է, որը որ կրկին անգամ երկար պահելու կամ այտենց եզան լեզու դնելով կամ ինչ-որ մի բան անելով ինքը բուժումը չի ստանում, բայց խնդիրը գնալով խորանում է եւ թարախի տարածումը ավելի է մեծանում, հա, երբ որ պացիենտը գալիս է, ասում է, դե ընդհանրապես մի 3-4 օր էր մոտս էլի այդ խնդիրը, այդ ոնց դարավ սենց մեծ պատմություն, իրականում 3-4 չի, դա 5-6-7 հա, սկզբի շրջանը պացիենտը մի անգամից չի զգում եւ երբ որ ասում ես արդեն ինչ հատված պետքա հեռացնես մասայով, ասում եմ, լավ, դե ոնց կլինի, բայց գիտեի մի հատ փուճուր մի բան պետք է անի, չէ, փուճուրով չի լինում, ցավոք չի լինում, եւ բարդությունների դեպքում ցավոք այդ փոքր լուծումով չի լինում, դրա համար պետք է որ առաջ դիմել բժշկին, պարտադիր, ցանկացած գանգատ ունենալու դեպքում դա եւ առողջության առումով ավելի կոպիտ ասած հարմար պացիենտի համար եւ նաեւ ֆինանսական, դա էլ պետք է հաշվի առնել, որովհետեւ երբ որ խնդիրը պացիենտը գալիս է ավելի սկզբնական փուլում, խնդիրը լուծելը դեղորայքային բուժումով ավելի հեշտ է լինում եւ իր առօրյա գրաֆիկից հետ չի ընկնում եւ ավելի հարմար է ալում կոմֆորտա պացիենտի համար։ Իսկ երբ որ բարթանում է եւ առողջության համար է եւ նաեւ ֆինանսական, ցավոք է դա այսօրվացում կարեւոր փաստ է։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը հաշվի առնելով, որ դուք Իսմիլյան բժշկական կենտրոնի ամենապահանջված պրակտոլոգներից մեկն եք, կուզենամ խոսենք նաեւ Իսմիլյան բժշկական կենտրոնի հաջողության գրավականի մասին, որն է ձեր եւ մասնավորապես բժշկական կենտրոնի հաջողության գրավականը։ Կարծում եմ մի հատ բան կա, արտահայտություն կա, որ մի վնասիր, հա, ինքը հերացեկած է, ամենակարևորը պացիենտի առողջությունն առաջնային դիրքում դրված, դա ամենակարևորն է եւ Իզմիրլյանի համար եւ բոլորիս համար, հա, երբ որ պացիենտի առողջությունը դրվում առաջի տեղում, մնացած ամեն ինչը ուղղակի երկրորդ դիրքում է։ Կարևորը, որ պացիենտը պետք է առողջ զգա հիվանդանոցից։ Շնորհակալ եմ, դոկտոր, շնորհակալ եմ այս չափ կարևոր եւ մասնագիտական զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ես միշտ պացիենտներիս մի բան եմ ասում, իմ անձնական էջերում էլ, հա, աշխատանքային էջերում, որ վարում եմ, առողջ եղեք, մի զբաղվեք ինքնաբուժմամբ։